Իհարկե առաջին հայացքից գայթակղություն կար։ Միանգամից շատ բան փոխելու, հատկապես այն, որ հիմա միշտ հարցադրում են անում, Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի, իրոք ասում եմ գայթակղություն կար, միանգամից փոխել, Նիկոլը ճիշտ էր, դուք սխալվեցիք։ Դուքի մեջ ներառելով ոչ միայն այն աշխուժակներին, ովքեր հավաքվել էին, նրանց, ովքեր պատրաստ էին արյուն թափելու, այլ նաև նրանց, ովքեր ի պաշտոնե պարտավոր էին կաշվից դուրս գալ և հանդարտացնել ժողովրդին, չարեցին։ Ու նաև նրանց, ովքեր այսպես տանը նստած թաքուն, սրտի թրթիռով սպասում էին, թե երբ է Սերժ Սարգսյանը հրաժարական տալու։ Բայց դա տևեց շատ կարճ։ Շատ կարճ։ Եվ մնաց ես սխալվեցի։ Որովհետև, այո, ես ինքս ինձ կշտամբեցի, ասեցի, ես ինչ ես անում, ավելի ես ուզում սրել իրավիճակը։ Էսա։